Thousands of people pass near here every day, but no one realizes the hidden art studio on Yazni Kovbatsi. Murad has worked with Yura for nearly 30 years and decides to stay hidden to our cameras like the art studio to the city. Տարում են գովազային աշտանքներ երկի պետական թատրոնը եւ կողքից էլ եթե լինում են ուրիշ զակազներ անում ենք եւ դրանք։ Ասեմ, այս արվեստանոցը շատ հին ժամանակներից, երբ որ հիվանդանոցից վերածվել ֆիլհարմոնիայի, ստե 85 թվականից մենք ընդունվել ենք աշխատանքի ֆիլհարմոնիայում։ Յուրը հետ աշխատել ենք դեռ ուրիշ գործարաններում, էլի նկարիչ, էլի բան, հետո տեղափոխվել ենք ստեղ։ Ստե 85-86 թվականից աշխատում ենք մինչեւ այժմ։ Սա պահպանել է իր նկարչական դեկորատիվ արվեստանոցի վիճակը մինչև հիմա, ճիշտ է, եւ շատ բաներ ապոխվել ֆիլհարմոնիայից, հետո դարձավ հայամերկ, հայամերկից հայ գլխամերկ, հետո դա մինչև քանդվեց, հետո դարձավ երկի պետական թատրոն, հիմա երկի պետական թատրոնի նկարչական դեկորատիվ արվեստանոցն է։ Երևանում տես թատրոն, տես մշակութային օջախ կամ բան չի եղել, որ եթե չենք աշխատել, չենք համագործակցել, ամեն մեկին իր պրոբլեմներով, իր բաներով հասել ենք, օգնենք, ինչով կարեցել ենք։ Մեկի համար դեկորներ պատրաստվում, մեկի համար ձևավորումներն արվում, մեկի համար գովազդն արվում, ամեն մեկին մի կերպ։ Առաջ բոլորը ձեռքով էր արվում, իսկ հիմա չէ, արդեն տպագրությունով է, որ առանձնապես նայելու բան չկա։ Ժամանակին քանդակել ենք արել, ժամանակին նկարել ենք արել, բայց կամաց-կամաց կյանքը վերես նրան, որ ավելի հետաքրքիր է սա իմ համար կոլաժն դառը, որ մեջը գույն կա, որ մեջը դինամիկա կա, որ մեջ ամեն ինչ կա։ Բացի այն, որ ինքը նկարչական ինչ-որ տեսակ, ինչ-որ պատկերա ցույց տալ, ինչ-որ բան ասում, այդ ամեն ինչը սարքված է տարբեր դետալներին։ Կարող է ծառած մեխից լինի, կարող է, ես հիմա պարանջանից էլ ինչ-որ մի բանից, բայց լուսգա մի այլ բան, 5 կոնզրո, ասենք, լուստրայից, լուսամփոփից լուս եկած, կարող է ծնվի մի հատ սիրուն զուգիկ, որ քիչ մնա ու տես։